Ինձ համար էական չէ ով է անում, կարող է անել շատ լուրջ կազմակերպություն, կարող է անել ոչ այնքան լուրջ, կարող է անել միջազգային, կարող է անել տեղական, կարող է լինի պատվեր, կարող է լինի պարզապես իրոք, բայց ստեղ խնդիրը նա չէ, թե ով է հարցնում եւ ով է պատվիրատուն։ Խնդիրը նա է, թե որ մեր ժողովուրդը չի ասում, ընդ որում ընդհանրապես որևէ հարցման չի ասում ճիշտը։ Այո։ Առավել եւս քաղաքականին, առավել եւս հեռախոսով։ Այո։ Ես համաձայն եմ։ Այդ կանխազգացումը, որ իրանց կամ այդ բանը կոմպլեքսները իրանց լսում են, իրանց հետևում են, բա որ էս չասենք, բա որ գործից հանեն, էս ինչ կա սրա տակ։ Մանավանդ հիմա, Կարեն ջան։ Դա միշտ է եղել, Սյուզի ջան։ Հա, պարզ է, որ ես հիմա ես հիմիկվանը ոչ մի բանի հետ չեմ։ Հիմա դասախոսը խոսում է սենյակում, գործից հանում են, ինչին ասում է խոսքը։ Իրական Հայաստանի չեմ համեմատում, բայց ամեն դեպքում այդ գալիս է նաև մարդկանցից, հա։